Հիմա նաև շատ խոսվում է տարածքների ճշգրտման Հայաստան-Ադրբեջանի սահմանի վերաբերյալ, Ադրբեջանը բարձրացնում է 4 գյուղերի հարցեր, Հայաստանի Հանրապետությունն է բարձրացնում 32 գյուղերի հարցեր, որոնց կենսական նշանակություն ունեցող տարածքները օկուպացված են, այդ թվում Գևարքոնիքի մարզում։ Եվ մենք, քանի որ հավատարիմ ենք Ալմատի հռչակագրի հիման վրա փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելուն, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև օկուպացված տարածքներ պետքա չլինեն։ Հետևաբար, այնտեղ որտեղ պարզվի, որ Հայաստանն է ինչ-որ տարածքներ հսկողության տակ պահում, որը դե յուրե պատկանում է Ադրբեջանին, Հայաստանը պետքա այդ տարածքներից դուրս գա, իսկ այն տարածքները, որոնք դե յուրե պատկանում են Հայաստանին և Ադրբեջանն ապահում տիրապետության տակ, Ադրբեջանը պետքա դուրս գա։ Բայց սա գործնականում, սա քաղաքական պայմանավորվածությունն է, որը արձանագրվել է, բայց սա գործնականում հնարավոր չէ իրագործել առանց քարտեզի, փոխադարձ համաձայնեցված քարտեզի, որովհետև ինչպես որոշենք այս տարածքը Հայաստանի տարածքն է, թե Ադրբեջանի, դրա համար մի ձև կա, ելնել քաղաքական առումով 1991 թվականի Ալմատի հռչակագրի հիման վրա հենվել, և սեղանին դնել Ալմատի հռչակագրի դրույթները արտահայտող, դե յուրե արտահայտող քարտեզներ, և գնալ տեղում նայել իրողությունը և իրողությունները համապատասխանեցնել քարտեզներին։ Հակառակ մոտեցումը նշանակում է ըստ էության ստեղծել մի իրավիճակ, որը անընդհատ բերելու է էսկալացիաների, ինչը բնականաբար չի կարող խաղության հենք դառնալ։ Եվ մենք, ինչպես հայտարարել ենք, հիմա էլ հայտարարում ենք, որ պատրաստ ենք այս ճանապարհով գնալ։ Նույնն էլ մեր էքսկլավ անկլավների խնդիրը։ Հիմա ձեզ իրավիճակը էլի Գեղարքունիքի մարզի հետ է, քանի որ առնչվում։ Արցվաշենը Ադրբեջանի օկուպացիայի ներքո է արդեն 30 տարի։ Մենք ասում ենք, որ Արցվաշենը պետքա վերադառնա, այո, ասում ենք։ Բայց նաև հետևյալ հարցը կա։ Ենթադրենք քաղաքական պայմանավորվածությունը ձեռք բերվեց, մեջ հաշվով ձեռք է բերվել, որ այդ հարցը պետքա հասցեագրվի որևէ մոդելով։ Ընդ որում, ես ձեզ ուզում եմ ասեմ շատ ուղիղ և հստակ, երկու տարբերակ կա և երկու մռնում կա։ Տարբերակներից մեկը հետևյալն է, որ ունենք սահմանի գիծ, և այդ սահմանի գծից ենկոմ գտնվող անկլավները, էքսկլավը, մեր դեպքում էքսկլավը, պետքա վերադառնա Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Բայց պրակտիկ դա անելու համար ինչ է պետք, ես ուզում եմ ես նրբությունը հասկանալ, մենք պետքա հասկանանք այդ էքսկլավի սահմանը որտեղ է սահմանափակվում, այսինքն սահմանը որն է, իրան պետքա կոնկրետացնենք տարածքը, որպեսզի պրոցեսը հնարավոր լինի կազմակերպել։ Հակառակ դեպքում ինչքանն է Արցվաշենը, կարողանում եմ միտքս բան անել, այսինքն ինչքանն է Արցվաշենը, դե ընդեղ հո գծած չի հողի վրա, որ այս Արցվաշենն է, այս Արցվաշենը չի, պետքա դնել այդ գիծը, որոշել, թե չէ հակառակ դեպքում կարա ավելի փոքր լինի, քան պետքա լինի, կամ շատ ավելի մեծը լինի, քան պետքա լինի, երկուսն էլ լավ չի։ Սրա համար մենք պետքա նախ քարտեզի վրա ճշգրտենք կոորդինատներով, իսկ որպեսզի ճշգրտենք, պետքա իրավական հիմքերով ապահոված քարտեզը վերակենդանացնենք, վերարտադրենք, որից հետո արդեն քաղաքական պայմանավորվածությունը պետքա տեղի ունենա։